Այնչ ասեք ֆեստիվալի մասին, ինչպեսի մթնոլորտում են այն անցկացվում, այս պահին ինչ վիճակատերում, ինչպես ֆեստիվալի մասին ավելի մարանգի ինֆորմացիաներ։ Տեսական հարց է, ինչ ասեմ, իմ կարծիքով հիանալի մթնոլորտը շատ պրոֆեսիոնալ մասնակիցների կողմից եւ իմ կարծիքով շատ ընկալվող եւ սպասված հանդիսատեսություն է եւ այսինքն այդ կայֆը, որ 2003 թվականից պահպանել ենք, չնայած 2 տարի մեզ մոտ on-line կամ ինչ-որ sense VR ուտրականակ այս ամեն ինչ, այսինքն դա ինչ-որ որ կա տարբեր, շատ տարբեր ներկայացումներ, շատ տարբեր վարպետության դասեր, այն նոր, ես չի գիտեմ, կես ժամ առաջ ավարտվեց վարպետության դասը, որ Միացյալ Նահանգներից խոսում էր Ֆիլիպ Արմոնը, խոսում էր դրա մասին, թե ինչպիսին է այժմ ամերիկյան թատրոնը և ինչպիսին է դերերը։ Միացի սպասի մի ռոպե, այդքան վատան միասա է, այդքան վատ չի միացյալ, ինչես, ինչես այդպես, ես խոսում դրա մասին, որ հիմա ես կատաստրոֆ եք ասում դրա մասին, որ մենք ընկել ենք բանի մեջ, ճգնաժամի մեջ եւ մեզ մոտ չի զարգանում այս ամեն ինչը, որ մեզ մոտ շատ թուլացել է կրթությունը, շատ ազդել կովիդը, հետո խոսում է Թրամփից, ասում է սպասի, սպասի, հանգստացին, որ դա ինչ կա, այսինքն մեզ մոտ էլի ավելի շատ է բարդացել միջազգային կապերը, այսինքն հիմա խոսում եմ դրա մասին, որ մեզ մոտ ընդհանրապես եթե մենք խոսում ենք, խոսում ենք դրա մասին, որ մեզ մոտ սկսել են խսում են կապերը, մեր դրա մասին խոսում են մեր գործընկերները ամբողջ աշխարհում, ասում են դրա մասին, որ հիմա խզվել են կապերը, որովհետև կրճատվել են գումարները, որովհետև ռիցեսիա է գնում արևմտյան Եվրոպա, Միացյալ Նահանգներում գնում է ռիցեսիա, Կրիմը, Ուկրաինա, Ռուսաստանի ազդումը չգիտեմ սրա նրա վրա։ Էլ չասեմ դրա մասին, որ 2 թատրոն չի գալի Հայաստան, որովհետև կարգո կամպանիան ասում է, մեկ Ռուսաստանից չեն բերելու այդ կարգո, մեկ բերելու այդ միջերկրային ծովով, որը 5 անգամ ավելի թանկ է։ Չէ, այսինքն այս sense բաները ազդում Ադրբեջանի եւ ինքը խոսում է դրա մասին։ Ինչու՞ էլ է խոսում են դրա մասին, խոսում են այսինքն վարպետության դասը ում համար էր։ Ուսանողների հիմնականում նաև մասնակիցները հայ ֆեստիվալի որտեղ դե հայտարարված են միացավ մերոցից են մի 14 հոգի դե քիչ են չէ մեր ամբիոնը քիչ են ուսանողները եւ երևի մի 6 հոգի միացավ օրինակ բանից մասնակիցներից եւ ռումինացի միացավ այսինքն ուսանողներին ասում էր դժվարությունների ասում է գիտեք ես բաները ուսանողությունը ակտիվ հարցեր են տալու եւ այլն այսինքն այդ ամեն ինչ կա եւ մենք օգտագործում ենք հնարավորությունները որ եթե դարձի չկա այն մարդ միանա լսեք ուրեմն մարդ բանը մեր ընկերը Վլադրոյսկին Ուկրաինայից որ հիմա բեմադրությունները անում է դրությունները բանը Փարիզում բան եւ այլն ակտիվ ու իր պարտետության պես դրամասան ինչպես այդ բարդահույն վիճակում ստեղծել արվեստ շարունակել ստեղծագործել ինչու՞ մենք տիկին, ցենս ասենք, ինքն կոչեն, տիկին մեծ Բրիտանիա է, որը մտնում է ցիրկոստրադայի մեջ, ցիրկոստրադան դա 60-ի թատրոնների եւ կրկեսի համաշխարհային ասոցիացիան է։ Եվ այնտեղ ինքը մտնում է իրենց բանի մեջ, այսինքն ինքը տեխնացու է, որ մտնի իրենց գլխավոր խորհրդի մեջ։ Իսկ ես ստուգող խորհուրդն եմ, այսինքն ես ստու evaluation, ես ստուգում եմ գլխավոր խորհրդի աշխատանքը եւ 4 հոգի։ Ու ինքը ասում է this is ոնց ասեմ շատ զզվելի է դա զզվելի ինչ գորում է զանգում է ինչ զզվելի է արդյոք դա արած ուրը մենք հագստացի չես խոսում ինչի մասն է խոսքը զզվելի է դա ինչ իրավունքով այս բարդ իրավիճակում դու մի ծրագրում ընկալում ես ռուսների ռուսաստանից բան թատրոնի գործիչներ եւ ուկրաինայից այս խոսքը հայ ֆեստի մասին հա հայ ֆեստի մասին ասում Տիկին ջան։ Չնայած անունով գիտեմ իրան, ասում եմ իրան, դու հավաքիք ես, էլ է։ Ինչ ես խոսում։ Հայֆեստն հենց է պլատֆորմը, յուրաքանչյուր մշակութային պլատֆորմը պետք է լինի այն, որ փորձեն կարողանան, ոչ մարդիկ չեն ասում, գնա, ես արա գնա, խոսում են թատրոնից, խոսում են արվեստից, խոսում են որ կտեն եւ այլ եւ այլ եւ այլ։ Օ, ասեցի մի ռոպե, էլ մա տանջատեցի, կապ տվեցի բանին, գլխավոր քարտուղարին, ասեցի մի ռոպե, մեկ հավաքեք իրան։ Ինչ եղավ ներեցություն մի օր հետո իրան այդ տեխնատուսունից հանեցին։ Ասեցի, ինչ ես խառնում մեր գործընկերների աշխատանքի մեջ։ Քո կարծիքն է, գրի մեզ։
այսպես լավ բաներ են ստացվում, որ ասես, որ մեր լավ ինիցիատիվ բաները ինչ որ մարդ, ոչ մարդիկ ունեն իրենց կարծիքները, պահեք ձեր կարծիքները, կամ եթե արտահայտում եք կարծիքները, արտահայտեք կոռեկտ ձևով։ Շատ լավ, Իրանի մասին կուզեի, որ մի փոքր ավելի մանրամասնեիք։ Ուրեմն մենք ունենք իրանական ծրագիր, ցավոք երկու թատրոն չկարողացավ գալ, որովհետև ինչ-որ տարբեր պատճառներով, բայց իրանական ծրագիրը մեր սել ենք երևի 2006-ին, կան հիշում ու կարողացի, երկու 3-4 տարի հետո, ինչից սկսեց դա, որովհետև ես ասում, միրոպ ես պասի, միատ եկը երկիր ունենք Իրանի պես, ոչ մի բան, ես ոչ մի բան չգիտեմ իրենց մասին, էլ հասկանալ եմ, որ արևմտյան Եվրոպայից մարդիկ ասում են, Իրան, do they have fear, իրենք ունեն թատրոն, իրենք մտածում մարդիկ դեպ կանայք բարաջայով, կամ չեն թողում իրանց բեմ, եթե մեկը բեմը դուրս գալի իրան դեջ որ սնայպերը կրակում, ոչ այսպես անհետ բաներ։ Եվ ես ասեցի, սկսենք դրանից, սխալվեցին, որովհետև մենք առաջինը դիմեցինք դեսպանատուն, այդ իմաստով ասելով ներողություն կարճունի, չգիտեն ինչ բան, իրանք առաջարկեցին անհասկանալի բան, բայց իրենց ու մենք գտանք մեր գործընկերոջը, Ալբերտի Բեկջանյան, և ինքը սկսեց ստեղծել այդպես լոնգ լիստ թատրոնների, որոնցից մենք սկսեցինք ընտրել, ինչի համար դա պետք, պետք է որ երկիրը, որը տաղանդավոր է, այնքան մշակույթ կա, ցիվիլիզացիա է ստեղծել, ինչ դարեր են տասկում, եւ գիտեք քանի ներկա կինոարտադրությունը վայրը, ինչ ասեմ Աբասկի Հայաստան եւ դու գիտեք քան ներողություն քանի ներկայացումը խաղացում Թեհրանը 120-ից 150 օրը, ես ասեմ իրապես ինչ է Փարիզը, Լոնդոնը, ինչ է Նյու Յորքը, ինչ է Մամիցը, եւ այնտեղ կամ այդ հետաքրիր բան, որ իրենք օրինակ ինչ որ մյան կրիատիվ նկլաստր են ստեղծում և ասում են բարև ձեզ, մենք ուզում ենք այդ թատրոնով փող աշխատել, ինչը մեզ մոտ դեռ անհնարին է պատկերացրել ձեզ մի բան, անկախ խմբեր, այո, անկախ տեղերը Բաբելոնի պես բան դիվալը, այո, բայց ձեզ որ հասկանա, որ դա բիզնես է, չէ, իրանց մոտ դա կա, բայց քանի որ մենք ուսացված ենք, քանի որ իրանց մոտ սա isolation մեջը պատճամիջոցներ է, եւ այլն, ես իրոն ինչ որ գալիս են մարդիկ չայ են ստենում, ասես bright future երեխեք են, ինչ որ դարձ պետք ասում, օ, բան, տեսնում եք, ինչու հին բան են ցույց տալի, ասում են, այդ ասում եք, մենք էս բան ենք արել, վիդեոպրոյեկտոր ենք օգտագործել, ես պեր ուսանողները վիդեոպրոյեկտոր օգտագործում արդեն իրենց իտյուդների ժամանակ, ոչ թե իրենց բաների, հա, ավարտական աշխատանքների, և դրա համար իրենք գալիս են, և իրենց պես շնորհակալ մասնակից ընդհանրապես չկա, իրենք մասնակ հատուկ իրենց համար մեկանում է կրթական ծրագիր, հատուկ իրենք ուզում են այս իմանալ, ինչպես են մեյքափ անում, ինչպես է բան, բեմական շարժում, բեմական խոսք, բան, դեր չեմ ասում շարժման թատրոն, օրինակ, կամ ինչ կա բան, բեմական մարդ, ասես բաների մեկ, գալիս են պատվեր են տալի, ասում են ներողություն, կարող Հայֆեստի ժամանակ լինի ինչ-որ մասնակից, այդ ինչ-որ մի հատ մարդ, որ այդ բանի մասնակից է, և ես մեկ ուզենակ, օրինակ մասնակցեմ ստեղծ բաների, Հայֆեստը լինում է մի հատ պլատֆորմա, որի միջոցով նաև իրանական թատրոնները դառնում են ճանաչելի, և ես գիտեմ, որ մարդիկ կան, ես որ մեզ հետաքրքիր է իրանական, արա այսօր սպասի մի րոպե, Էյֆելն կա, արա Էյֆելին կտեսնեմ, Էյֆելին, դե հիմա միգուցե ոչ, ուրիշ երկրներով, քանի որ cancel-ing Russia-ի դուրս, բայց ամեն դեպքում Իրանը անհասկանալի դա ինչ է, այսինքն հիմնականում արտասահմանցիներ մեր գործընկերները արևմտյան երկրներից գալիս են այստեղ, բնական առաջին հայկական ծրագիրներն են, հետո շատ հետաքրքրված են իրանական, լինում է, որ ես մտածում եմ, որ ասում եմ, էս ո՞վ է ես մնա, էս ի՞նչ է, էս ֆրինջ է, ինքը անհասկանալի, ինքը էլ բելես բելելը ինչ որ բան ասում, ես մի իգիլից ինչ-որ պերսոնաժ, բայց հենց Իրան են ընտրում, որտեղ ասում եմ, ապա մենք նայի, անկեղծությունը տեսնում ես, մեր դերասանները փորձրել են այդ, իրենք խաղում են, որ ես անկեղծ եմ, այսինքն այդ բանը, որ իրամոցում այդ բանը, չկա, դրա համար 4 տարի սովորում են, ու չի ստացվում իրանց մոտ, իսկ իրամոտ այդ կա, այսինքն այդ բաները իրանք պահում են, ասում են, but this is exotic սկզբից, բայց հետո տեսում են չէ, ես պրոֆեսիոնալ դերասանը պարզվում է, պարզապես այդ ստորիթելինգը իրանց մոտ այդ բանը, որտեղ այդ ստորիթելինգը չի արգելվում, ունե չկա, որ տղամարդը կնոջը իրավությունի դիպչելու, որտեղ իրանց մոտ այդքան կտրականություններ կան, այդ զարգանում է, տիկնիկային թատրոն զարգանում է և այլ։ Շատ լավ, և մի քիչ խնդիրներից երևի խոսեք, դժվար էր կազմակերպել ես տարի, և ինչն է դժվար։ Այսինքն, օրինակ, հասկանալի է, որ կռիվը Ռուսաստան Ուկրաինա, այդ ազդեց բոլորի, ազդեց Ավստրալիայի վրա, ամենջի վրա, բնական բնավեր վրա ազդեց, ինչ մասին ասացի հատը,
գումարային, ֆինանսապես։ Ֆինանսական մենք ունենք աջակցություն ԿԳՄՍ նախարարությունից, ցավոք սրտի նվազել է եւ այդ տենդենսը կա նվազելու, հուսով եմ հաջորդ տարի։ Ամենակամի ցեքսն եմ ասում, որտեւ ես լավատես եմ, որ ամենա հայերը, որ հաջորդ տարի կլավանա, չլավանա ավելի։ Բայց ի՞նչ մնա կան չէ։ Բայց ի՞նչ մնա կան չէ, որովհետեւ Go to Armenia-ն աջակցեց, այսինքն եթե իրենք չլինեին, դա անհնարին կլեր iPhone-ի պես, որովհետև դե խոսքը գումը չէ, մեզ համար չնաշխարի գումարների մասին, այդ որակի 60 հոգի մարդ եւ այլ եւ այլ եւ այլ։ Բայց կա մի կարևոր բան, որ եթե մեզ մոտ չի ստացու սա, ուրիշ բան կբացվի։ Մենք էլ գիտենք, որտեւ մենք գիտենք, թե ինչպես է պետք է սա մեջը կազմակերպել։ Մենք գիտենք, որ եթե մենք տեսնում ենք, չէ՞ մարդ, եթե տեսնում ենք, ես եւ մեր թիմը ընդհանրապես ամեն ինչ կանեն, որ այս ամենը ստացվի։ Որովհետեւ եթե մենք տեսնում ենք հանդիսատես ու գալիս ու դրանից ստացվում է շնորհակալություն, եթե ես գնում եմ քնելուց առաջ ասում եմ, աստված ջան, արել ենք ինչ, որտեղ մի քիչ պաֆոսով այն չէ, բայց մենք ինչ-որ լավ բան արել ենք ու մենք շարունակում ենք այդ անել։ Ուրիշ մարդիկ ինչ որ չգիտեմ ինչ են համահանում են մինուսը կամ փորձում են շատ կոմերցիոնի սուրբաներ անել այնտեղ, որտեղ պետք չի կոմերցիոնանել։ Կոմերցիոնը շատ նորմալ, աբսոլյուտ նորմալ շատ պետք է անել, բայց այնտեղ, որտեղ պետք չի, շուտ մտնում է կոմերցիա մեջ բանի, ولی մենք ասում ենք, ինչու՞ է ասում են այսպես այժմ գներ են դրել դոմսերը, գնա 1000 դրամ, օրինակ, բացի ֆոնից, որ զբաղվում է այն գոդարմիա, հալոշ դեմ։ Ասում եք, որովհետեւ մենք մտածում ենք դրա մասին, որ հիմա այն ժամանակ որ հասանելի պետք է լինի արվեստը, այսինքն անհնարին ապակյացը մի մարդու ասի, ես ուզում եմ գնալ նայել ներկացում, բայց ես չունեմ 1000 դրամ։ Ու շատ բարդ է, պատկերացրե, այն էլ մեկ հասկով դիտի վերջում գումարներ գնում են ալեն մարկային հիմնադրամին դրվի։ Դե բա եթե մենք այդ պետք է անենք եւ մեզ մոտ դա ստացվում, որտեղ մենք ենք լագնում փառատոնը, մենք ենք առաջատար փառատոնը, մարդիկ նայում են եւ մտածում են, թե ոնց է պետք անել սա, ու սովորում են, այսինքն մենք հիմա ունենք մի սերում ռեժիսորներ, ովքեր ու նաեւ առաջին հայ ֆիլմի շնորհիվ դարձել են իր մարդը սպիտակ մազերով են։ Ես հստակ եմ մտածում, ես մեր երիտասարդ ռեժիսորը Վահանը բադելը, Վահանը 40 տարեկան արդեն է, բան մոռացել է, որ արդեն ինքը բանն է, մեծությունն է։ Բայց Հայֆեստից ինձ օրինակ ես չեմ հիշում դա որ թիվն էր, բայց էլի ձեր ասած սկիզբն էր իտալացիների, էլի չպատասխան, այսինքն չտամ այդ բանը։ Ահա իտալացիների խումբ էր, որոնք ուրեմն ամբողջ գիպսով պատած, ես մինչև հիմա հիշում եմ, ուրեմն կինո Մոսկվայի մոտ։ Պատկերացնում եք, քանի տարիներ անց։ Քանի տարիներ անց եւ իսկ մարդիկ հիշում են, երբ որ համարյա մեր մարդիկ։ Այո, ֆրանսացիները։ Եվ ֆրանսացիները լակոկուի։ Ես գրել եմ։ Եթե վազում են 2004 թվականին, չէ՞։ Այսինքն դրա մը պետք է ապրել, էլի։ Եթե դու անում ես ինչ-որ շնորհքով, բան մարդիկ հիշում են դա շատ-շատ։ Մամա, papa ինչ որ նման մի բան էր։ Լյուբոյ մարդ մերոցով, ու ասա Արտուրի բանն է, սա գտի մերոցից մարդը։ Ես ռափակիչ խոսում։ Եվ ուրեմն, ինչ Եվ գիտեք ինչ, ես ասում եմ դեպի բան, եթե մենք հիշում ենք իտալացիքի ինչ են արել, իտալացիքին են հիշում դրա մասին, հետո իտալացիքը խոսում ասում են իսկ լավներ Հայաստանը, իսկ լավներ Երևան, իսկ լավներ Գարեգեղա, Տորնելա։ Արարատ խումբ կար օրինակ, որը եկել էր մի քանի տարի առաջ։ That's it։ Եվ ուրիշ բան կա, որ ես ասում եմ, որ ինձ մեր գնում եմ, չգիտեմ, Փարիզում եմ, ես թե Բարսելոնայում, թե շատ գիտեմ Պորտոյում, եկել չու հարսակում ավրես մի հատ։ Արտուր, ասում եմ, ասելանի ճիշտ кайֆ էր հիշում ես, չէ՞, ասում եմ, հա, вообще чем вот մեծ բանից Խորվաթիայից մեն մի ինչու անունն ատալի բայց չես հիշում 2014 թվականին օրինակ որ ասում ես այս ծրագիրը չեմ հիշում մեր այս տարվա էլի որտեղ ինձ արդեն պետք է բանան էլի ես ասում եմ մեր թիմը աշխատում է երեք աշխատում է ասում ես ամջ արված եմ դիմավոր է տարեք այն էլ փոքր է հայտեստ այս տարի ի համեմա մենք ունենք ամենը 3-4 ներկայացում որը իսկ հայֆեսի ժամանակ դու դիժում եք 8-10-12 ներկայացումներ, Իվան։ Եվ դա եւ ասում եմ, ես մտում եմ ասում, ես բանը արված եմ, շատ լուրջ եմ, փորձում եմ, իսկ ես մի բաններ ուզում, իսկ ես ասում եմ, չեմ կարող ասել այդ, բայց սենց ասում եմ, ես տեսնում եմ սենց բանի, չէ, այն մարմնի լեզվով ուզում են ասել, պարոն Գուկասյան, միգուցե դու գնաք
Սավա արվում է, էլի, բանարեք, էլի գնացեք, հանգստացեք, հյուրերի հետ, Սավա մի խանգարեք, ամեն ինչ արվում է, եթե ճիշտ է կազմակերպված մենեջեր աշխատանք արդեն նստել եւ հանգստանալ, ինչը չի ստացվում բնականաբար։ Հաջողություն։ Ինչ որոշեցիք։ Գիտեք ինչ, մենք մտածում ենք, ուրիշ ներկայացված։ Մենք մտածում ենք ուրիշ բացօթյա մեծ ներկայացումների մասին եւ այլն, բայց սենց համընկավտը առաջին 25 տարեկանա ելնելով եւ էկոնոմիկական միանշանակ հիանալի շատ բարձր մակարդակի սուպեր լավելը պատմում, ինչի մասին մենք գիտենք։ Եվ մենք գիտենք հետևյալը, որ իֆոնի թատրոնը շատ հասկանալի է լավի մասին, այսինքն իր ներկայացումները միշտ ընկալելի են տարբերված այն մարդը, ով որ շատ է սիրում թատրոնի պատերազմը հասկանում է, եւ այն մարդը, ով չի հասկանում թատրոնից, երեխեքի պես այս սենսն է, որտեղ շատ թատերական է իր բալետը, այսինքն մեր մենակը ես բանը ասում, ես ինչ էր ուզում ասել, ես մարդը չկա, այսինքն իրենց շարժումները շատ շատ ոնց ասեմ, էլի հասկանալի լավի մասին, այդ միանշանը դրավականը, որ այո հնարավոր, եւ սենց ստացվեց, որ գողթը արմիայի մարդիկ ասեցին, լսի, մեր սենց Էյֆելն ա դուրս գալ, մի կայֆ է, ո՞նց ստացվեց սենց, ինձ ինձ դրավա համընկավ, չո, համընկավ, դա բայց ինձ մի մտացեք, որ եմ արմացեք, քան որ ասել եք այո, եկեք բերենք իրեն, մի գուցե հնարավոր կլիներ բերել ուրիշ ով ավելի, մի գուցե, ոնց ասեմ, ավելի քիչ գումար կծանցներ, բայց կնայենք ու կասենք, այսինքն այդ, որովհետև դա իսկապես, այսինքն Covent Garden-ում տեսնել ես ներկայացում, Grand Opera-ում տեսնել ես ներկայացում, Metropolitan Opera-ում տեսնել ես ներկայացում, և Երևանում տեսնել մեր ազգային թատրոնի բեմում տեսել ես ներկայացում, դրա համար պետք է ապրել։ Պարոն Կասյան, ինչու օպերային թատրոնի բեմում չէ այլ այստեղ։ Դե որովհետև օպերային թատրոնը զբաղված են այդ օրերին, մենք արդեն խոսեցի բանակցություններ, բան եւ այլն, եւ հասկացանք, որ Սունդուկյան թատրոնը ավելի հարմար կլինի այսօր, որովհետև կարող է բանի տնօրենի հետ խոսեցինք, մարդկան հետ Մկրտչյանի ասել այո, միանշանակ մենք կարող ենք, իսկ օպերայից ավելի բարդ է, որովհետև ավելի բարդ է իրենց մոտ ներկայացումներ հանել, ավելի բարդ է իրենց հետ ավելի թանկ կլինի մի հաստատ եւ այլ, իսկ որակական իմաստով, այսինքն եւ տեխնիկական հագեցվածությունն այստեղ ուքեն մոցած բարձր մակարդակ վրա, այսինքն շատ քիչ բան պետք է հավելյալ վարձել կամ չի բանալ, որ ես բանը չստացա։ Իսկ ձեր համար ամենասպասված ներկայացումը այս տարվա շրջանում ո՞ն է ասել։ Ամենասպասված ինչ իմաստով։ Ներկայացում։ Չէ, այսինքն այս որ միանշանակ ես, իհարկե հեդլայները բանն Էյֆմանի ներկայացումն է, բայց գիտեք ինչ, այսինքն ես օրինակ չէի սպասում, որ այդքան կընդունվի, այդ սենց կընդունվի ռումինական ներկայացումը, ինքը ընդունվեց 99%-ով երևելը, որտեմ ինքը ընդունվեց, ես ասում եմ, որ պարզապես դե բացմանը, մի քիչ մարդիկ գալիս է սենց երկու տեսակի մարդ, մի տեսակի մարդ գալիս է այն, ովքեր մեզ սիրում են, ասում են, վայ, հայֆես նա մեր սիրելի վերջապես, ինչ էլ ցուստակիրակ ասեմ, սիրում են ձեզ, այն մի տարբերակն է, այն մակապարտեզումը, իմ երեխեն ամենասիրուն մյուս կողմից մարդիկ, ովքեր ինձ հրավիրել են, ես մի անգամ լսել եմ շատ խնդրել, մի անգամ լսել հրավիրում, մի հատ մարդ, այնպես արվեստի վաստակավոր, ժողովրդական եւ այլն, եւ այլն, այդ մարդը, ում հրավիրում են, լսի գնանք հայֆեստի 60-ն է։ Ինը Արտուրը պետք է դուս գա խոսա։ Ահա ով խոսա, դու։ Դու գնա ֆիլմի պրեմիերա ժամանակ խոսա, օրինակ։ Եվ դա, եվ կան մարդիկ, ովքեր ասում են լավ, մենք եկանք, մենք գրանցվեցինք, եվ մենք մնալու ենք ներկայացում։
այսինքն բայց ես ստացի դուրս ունենական ներկայացում բոլորին գրավեց որտեղ ինքը իսկապես շատ լավ շատ անկեղծ շատ պրոֆեսիոնալ ու շատ ֆրիկ է իրանք էլս վաու էդ դանկեն բանն ու էդ օնը ինձ համար ամենակարևոր բանը երբ որ ես չեմ սպասում որ այդքան լավ կընդունվի ու ինքը չէ լավ ընդունում էդ շնորհակալություն